1920 թվականին խորհրդային կարգերի հաստատմամբ Հայաստանը բռնեց սոցիալիստական երկիր դառնալու ճանապարհը։ Սակայն ինքնին կատարված քաղաքական հեղափոխությունը թե Ռուսաստանում, թե հաջորդիվ խորհրդայնացված երկրներում, այդ թվում նաև Հայաստանում, ի սկզբանե կարծես ամփոփում էր իր իսկ ներքին հակասությունը։ Որն էր այդ հակասությունը? Այն, որ սոցիալիստական հեղափոխությունը կայացել էր մշակութայնորեն հետամնաց երկրում։ Սա մի հակասություն էր, որ պայմանավորում էր հեղափոխության հիմնային լարումը, լարումը քաղաքականության և մշակույթի միջև։ Սոցիալիզմի հաստատման գործում ուրեմն մշակութային հեղափոխությունը դառնում էր քաղաքական օրակարգային խնդիր։ Այս կերպ 1920-ականներին առաջ քաշվեց քաղաքական միջոցներով հաստատված մշակույթն ու կենցաղը վերափոխելու պետական ծրագիր։ 1920-ականների սկզբին խորհրդային կարգերի հաստատումից հետո Հայաստանում երկրի ղեկավարումը ստանձնած ազգային կոմունիստները, նրանց թվում Ալեքսանդր Միասնիկյանը, Սարգիս Լուկաշինը, Աշոտ Հովանիսյանը, Ասքանազ Մռավյանը և այլ գործիչներ, որդեգրեցին հնարինս մեղմ, չափավոր ու տեղի կարիքներին արձագանքող քաղաքականություն, բայց անկախ այս հանգամանքից անհերքելի էր, որ Հայաստանում նոր պետություն ստեղծելու հեղափոխական նախագիծը ի սկզբանե հարուցել էր քաղաքական կարգի ու տեղական բարքուբարքի միջև սուր հակասություն, մի հակասություն, որ 20-ականներին ձևակերպում էին իբրև հրեշավոր կենակցություն։ Հենց այդ կենակցությունն էր իր մեջ ամփոփում օրենքի ու սովորույթի, քաղաքականության և կենցաղի միջև հարուցված լարումները։ Սովորութային իրավունքի մերժումը, եկեղեցին պետությունից անջատելը, եկեղեցական արարողակարգերի փոխարեն քաղաքացիական ակտերի գրանցումը, նույն ինքը ԶԱԿՍ-ը, կանանց իրավունքների հռչակումը, ապահարզանի ու ամուսինների ինքնուրույնությունը պաշտպանող օրենքները, սրանք այն ոչ բոլոր, բայց հիմնարար ձեռնարկներն էին, որոնք ուղղակիորեն միջամտում էին հաստատված կենցաղի ու վարքուբարքի ոլորտին։ Կենցաղը քաղաքական միջոցներով արդիականացնելու այս փորձը ուղղակի ակոսեց ապրվող կյանքի ձևերը, դրանք հստակորեն բաժանելով հնի ու նորի։ 1920-ականների խորհրդային մամուլը հին ու նոր կենցաղի խնդիրը Երևան էր բերում ողջ սրությամբ։ Քննադատության թիրախ էին դարձած հին կենցաղի դրսևորումները, որոնց կարծես ուղիղ կերպով փոխարինման էին գալիս նոր կենցաղի ձևերը։ Օրինակ, եկեղեցական արարողակարգով ու հին ադատներով կնունքին, հարսանիքին ու թաղումին փոխարինման էին գալիս կոլեկտիվ կնունքը, կարմիր պսակը կամ կարմիր թաղումը։ Միաժամանակ, իբրև նոր կենցաղին ոչ հարիր դրսևորումներ, պայքար է սկսվում հարբեցողության, ծխելու, հայհոյանքի դեմ։ Կոչ է արվում հրաժարվել հեքիմներից, սրբերից ու աղոթքներից, փոխարենը դիմել բժշկությանը, հրաժարվել կրոնական տոներից ու դրանց փոխարեն տոնել միայն նորերը։ Հետևողական քննադատություն էր վարում նաև հակակրոնական քարոզչությունը։ Տպագրվող հոդվածների միջոցով բարձրաձայնվում ու քննադատվում էին, օրինակ, անչափահասների ամուսնության, բաշիքյարթմայի, ծնողների փոխադարձ համաձայնության օրոցի երեխաներին նշանելը, աղջիկ փախցնելու, բռնի ամուսնության, տատմերերի միջոցով հղիության արհեստական ընդհատման դեպքերը։ Թերթերին ուղարկված տասնյակ թղթակցություններից հառնում են 1920-ականների առաջի տարիներին հաղթական ընթացք բռնած կոմունիստական վարքուբարքի պատկերները։ Ոմն թղթակից Համոն կոլեկտիվ մկրտության օրինակով իր խոսքով ասած շատ պարզ բացատրում է նոր կենցաղի հաստատման ընթացքը։ Ասում ենք, թե կրոնը, աստվածապաշտությունը միջև այժմ թունավորել է բանվորներին, դարձնելով դրանց գերի, իսկ կրոնը շահագործելու գործիք։ Ուրեմն, եթե այժմ մենք ամեն կերպ աշխատում ենք վերացնել, այդ կնշանակի մենք բանվորին ազատում ենք հին կենցաղից ու դնում նոր կենցաղում։ Եվ այսպես ամեն մի խնդիր, որը վերաբերում է հին կենցաղին, փոխվում է և դառնում նոր կենցաղի խնդիր։ Սրան Համոն ավելացնում է նաև հին կենցաղին անդրադառնալու անհրաժեշտության մասին իր դիտողությունը։ Համոն ասում է. «Ընկեր թղթակիցներից ոմանք ասում են, թե հին կենցաղի մասին կարիք չկա գրելու, բայց սա միանգամայն սխալ տեսակետ է. Միչև հինը հրապարակ չգա, չգզենք ու չսպանենք, նոր կենցաղ չենք ունենալ.
հին կենցաղի հիմքը քանդում ենք ու կառուցում դրա վրա նորը։ Հին կենցաղը քանդելով նորը կառուցելու մեր հոդվածագրի մոտեցումը նմանում է նոր կենցաղի հաստատման բավական սխեմատիկ պատկերի, բայց այս պատկերը իրականում էապես տարբեր էր 20-ականների սկզբին ստեղծված հիրավի բարդ իրավիճակից։ Փաստ էր, որ 1920-ականների առաջի կեսի դրությամբ նոր կենցաղի առաջ հին կենցաղավարությունը տեղի էր տալիս մեծ դժվարությամբ։ Հին կենցաղը գերիշխում էր քաղաքական հեղափոխության բովով անցած, բայց հին վարքու բարքով ապրող հայաստանյան քաղաքացիների կյանքում։ Օրինակ, հին կենցաղը ճակերտավոր ասած հատուկ եռանդով պահպանողի դերում ըստ մի հոդվածագրի կանայք էին, որոնք չեն ուզում ձեռք քաշել պապենական սովորույթներից եւ ետ մնալ հարևաններից։ Արդյունքում, ըստ հոդվածագրի, մի օր զատիկ նշելու համար բանվորը երկու շաբաթ ցամաքացի հույսով է մնում։ Ըստ նույն հոդվածագրի, առօրյայում կենցաղավարության ընդունված ձևերը պահպանող ու դրանց հետևող մարդը իր դեմ հնչող քննադատության նի պատասխան որպես կանոն հակադարձում է, թե հասկանում եմ, որ հարկավոր չի, բայց չեմ կարողանում ուրիշներից հետ մնալ։ Այսպես, հին կենցաղը կյանքի հաստատուն այն կարգն էր, որից չէին հրաժարվում քաղաքացիները, բայց որն իբրև կյանքի դրվածք ու ընթացք, հայտարարվելով պապենական, այլևս անհամապատասխան էր համարվում հեղափոխական օրակարգով պետությանը։ Բայց հենց այս մոտեցման անխուսափելի հետևանքներ 20-ականների կեսերին արդեն Երևան եկած հին ու նոր կենցաղների սերտաճումներն ու կենցաղային խճողված իրադրությունը։ Խորհրդային Հայաստան թերթի թղթակից Ոմն Թորիկի հոդվածում այդ սերտաճումներն անձնապես գրող խորհրդային բանվորի մի կերպար է պատկերանում, որը ըստ Թորիկի հոգով, սրտով, մտքով մեր նոր կյանքի բանվորն է, իսկ իր ամեն մի սովորություններով եւ վարք ու բարքով հին կյանքի։ Հին ու նոր կենցաղների սերտաճումն իրենց մեջ գրող խորհրդային նոր քաղաքացիների վարք ու բարքին անդրադարձող հոդվածներ խորհրդային մամուլում հանդիպում ենք տասնյակներով։ Ահա դրանցից ոմանք. Ապարանի շրջանի Ղարաքելիսա ներկայիս Հարթավան գյուղի Լենինյան կոմունիստական երիտասարդական միության բջիջը հերացնում է իր անդամներից ոմն Պարքև Հարությունյանի, քանի որ նա 21 թվից լինելով միության անդամ փոխանակ պայքարելու կրոնական նախապաշարմունքների դեմ ինքը քավոր է դարձել։ Հեղափոխությանը նվիրված տոնորը ավան գյուղի 6 կոմերիտականներ մատաղ են վերցրել եւ գնացել են Գեղարդ ուխտի։ Զանգեզուրի գավառի ներկայիս Ույծ գյուղի կոմերիտականներից Կարապետ Հայրապետյանը իր նորածին մանկանը գախնի գիշերը տանում է քահանայի մոտ կնքելու։ Այս օրինակներից պարզ է, որ փաստացիորեն Հայաստանում մշակութային հեղափոխության ծրագիրն առերեսում էր ոչ ամբողջովին հաղթահարված հին կենցաղի եւ ոչ ամբողջովին հաստատված նոր կենցաղի գոյակցումը։ Ակնհայտ է, որ հեղափոխությամբ սահմանված իդեալի ու ներկայի իրադրության միջև անհամապատասխանություններ ծնում Հայաստանում մշակութային քաղաքականության խնդիրները։ Քաղաքական իդեալը, նոր կենցաղը սահմանված էր, իսկ ներկայում ապրող գյուղացին պետք է հասներ այդ իդեալին, բայց որքան ներկայի պայմանները թերի էին կամ անբավարար, այնքան սահմանված իդեալը ավելի բարձր չափանիշներ էր պարտադրում նույն այդ պայմաններին։ Արդյունքում գոյանում էր չափազանց մեծ խզում պայմանների ու իդեալի միջև։ Այդ խզումը ոչ միայն պայմանների կիսակատար վերափոխման պատճառն էր, այլև հենց սահմանված իդեալի խեղման։ Դրա մի բյուրեղացում է թվում նոր կենցաղի ճամփան բռնած հայ գյուղացու տունը, որին անդրադառնում է Որմն Դարփինյանն իր հոդվածում։ Ըստ Դարփինյանի, չնայած գյուղացիների մեծամասնությունը դեռևս ապրում էին իր ձևակերպմամբ Քսենոֆոնտի հիշատակա ժամանակների գետնափոր խոնավ ու կտուրավոր տներում, պետք չէր աչք փակել այն երևույթի վրա, որ նոր սերունդը հրաժարվել էր դրանից եւ իր հորից բաժանվելով նա կարծես բաժանվել է նահապետական տնից եւ կառուցանում իր համար նոր քարու կրապատ տուն։ Սակայն սահմանված բարձր իդեալը, գյուղացու կենցաղը, նահապետական տուն արդիականացնելու ողջ գործը կարծես թողնում է կես ճանապարհին։ Ինչպես Դարփինյանը ասում է. ցավն այն է, որ ամեն մինը դրանից փոխանակ մի հարկանի փոքրիկ, բայց սիրուն տուն շինելու անպայման երկհարկանի տան պլան է քաշում, եւ առաջին հարկի սենյակները շինում պադվալի սենյակներ, չափազանց նեղ լուսամուտներով, ցածր դռներով, առանց տախտակամածի, չէ որ պադվալ է։
Ժամանակն ասնում է, մարդը չի կարողանում երկրորդ հարկը կառուցել, եւ պադվալը մշտական բնակարանի փոխվելով դառնում է դարձյալ նույն գետնափոր խրճիթը։ Այսպես է ըստ հոդվածագրի իր տունը պլանավորում քաղաք տեսած գյուղացի ջահելը։ Արդյունքում գյուղը կրկին, եթե ոչ ամբողջովին, ապա մասամբ գետնափոր պատկեր է ներկայացնում նորովի։ Հնից ազատվող, բայց միաժամանակ նորի չափը չիմացող խորթային քաղաքացու կենցաղն այսկերպ մատնում է հեղափոխական չափանիշների ոչ այնքան բովանդակային, որքան ձևային դառնալու հիրավի ողբերգական ընթացքը։ Խորթային կյանքի հենց այսպիսի դրվագներում է ակնհայտ դառնում, որ սահմանված հեղափոխական չափանիշն ինքնին գործնականում սկսում է աստիճանաբար դառնալ հեղափոխական իդեալը խեղողը։